Ամերիկայի դեսպանատան բուժկետը մարդաշատ է անվճար արյուն են հանձնում ոչ միայն դեսպանատան հայ ու ամերիկացի աշխատակիցները, այլև այլ կամավորներ։ Առաջինը բուժզննում է անցնում ու արյուն հանձնում դեսպան Ջոն Հեֆերն է։ Many times in the United States, this is my first time. Ես արյան դոնոր հաճախ եմ եղել, Հայաստանում առաջին անգամն է։ Շատ հազվագյուտ արյուն ունեմ, երրորդ բացասական։ Հուսով եմ, որ այն կօգնի ինչ-որ մեկին։ Նման ակցիա Հայաստանում առաջին անգամ է կազմակերպվում, նախաձեռնությունը Ջոն Հեֆերնինն է։ Արյան անվճար դոնորների պակաս 60-ականներին եղել է նաև Միացյալ Նահանգներում։ Այսօր սակայն արդեն խնդիրը կարելի է լուծված համարել։ Արյան դիմաց վճարելը այնտեղ խելամիտ ծախս չի համարվում։ Հայաստանում պատկերն այլ է, յուրաքանչյուր տարի արյուն հանձնող 20,000 դոնորների միայն 4%-ն է կամավոր։ Հանրապետությունում մեր դոնորների պակասը գրեթե 4-ից 5 անգամ է կամավոր դոնորների մասին է խոսքը, սակայն մենք ունենք անպատասխան պաշարներ արտակարգ իրավիճակներում մեր գործողությունները կազմակերպելու համար, ուղղակի այս ակցիաները չեն խանգարում մեզ ավելի շատ համալրելու մեր արյան բանկը։ Արյուն տալուց առաջ դոնորը բուժզննում է անցնում, հաշվի առնվում քաշը, սիրտանոթային համակարգի վիճակը, արյան մեջ հեմոգլոբինի մակարդակը։ Նորմայից ցանկացած շեղման դեպքում դոնորից արյուն չի վերցվում։ Մենք զգում ենք, որ տարի այդ մարդկանց թիվը աճում է։ Մենք զգում ենք, բայց դոնորների կարիք մենք ունենք, որտեղ պահանջարկը մեծ է։ Ամերիկյան դեսպանատանը ակցիան շարունակվում է մինչև օրվա վերջ հավաքված արյունը կօգնի հեմոֆիլիայով հիվանդ երեխաներին։ Սյուզան Շճակյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։